deci pasture. Արգանքները շրջան ջան, նախ ներողություն, վերջին շրջանում ինձ շատ ընկերներ ասում են, թե ինչի եմ քիչ սկսել էֆիրներ անել Facebook-յան, ասում ինչի հետ դա կապված, որ համ ժամանակն է, համ էլ այսպես թե այնպես, քանի որ free news-ով եթեր ունեմ, հետո գալ ու նույն բանը խոսել Facebook-ով, մի քիչ այնքան էլ ճիշտ չեմ համարում, նախ չհոգնեցնեմ էլի, բայց երբեմն սենց դեպքերում արելի է։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ես շատ կարճ եթեր է լինելու, խնդրեմ կիսվեք, ես տեսնում եմ համացանցում մեր շատ ընկերների, շատ քաղաքացիների վրդովմունքը, անգամ այն գովազդի տեսահոլովակի տեսքով, որը պտտվում է կապված Իշխանություն երկու ֆիլմի հետ։ Եվ ես նոյեմբերի 3-ին, եթե չեմ սխալվում, մի այլ կերպով գրառում կատարեցի դիմելով իմ կոլեգաներին, ու այսօր տեսնում եմ, որ շատերը վրդոված են, բոյկոտում են, ընդհուպ մինչև կազմակերպում են հավաքվել ու չգիտեմ ինչ անել։ Հիմա ես ասեմ իրավիճակը, մնացածը դուք որոշեք, ձեր գործն է, բայց թեման հետևյալն է, դուք չեք կարողանալու արդարացնել ձեր գործողությունները, ու ասեմ ավելին, ձեր դեմ է դա աշխատելու, դուք կարող եք բոյկոտել, այո, բոյկոտել, չգնալ դիտել և այլն, բայց թույլ չտալ դա ցուցադրվի, այդպես չի լինում, ասեմ ինչու, հերթով կասեմ, այո, խիստ բարկացնողը, առավել եւս ռեժիսորը, ով հեղափոխությունից հետո իսկապես ԿՊ-ի դռների մոտ ֆրֆռում էր, որպեսզի իրեն փոխտային հեղափոխության մասին ֆիլմ նկարեր, հետո տեսա, որ չտվեցին, ինքը միանգամից նյարդայնացավ ու դարձավ այլ դաշտի ներկայացուցիչ, բայց խոսքը դրան էլ չի վերաբերվում, դա այդ մարդու պատկերացումն է, մոտեցումն է, ապրելակերպն է, բայց նախ կինոն, թատրոնը, երգը, երաժշտությունը անկախ իրենց որակից պիտի լինեն ազատ, նախընտրությունը թողնելով հանրությանը, հասկանում եք, նախ ասենք հանրությունն է որոշում ինչ դիտի, ինչ չդիտի, բայց դուք չեք կարող ֆիլմ ստեղծողին ասել ինչի համար է ստեղծում ես ֆիլմը, այդպես չի լինում, ինքը ասում է տային տեսակետն է ու վերջ։ Շատերը կան, որ ասում են, բայց այնտեղ սուտ ինֆորմացիա է, օքեյ, ում մասին է սուտ ինֆորմացիա։ Իհարկե մենք բոլորս հասկանում ենք, որ շատ նուրբ գծով տարվում է համեմատական մեր այսօրվա իշխանություններին սևացնելու համար եւ այլն, եւ այլն, դա հասկանում ենք, բայց մենք դա չենք կարող փաստել, որովհետեւ ֆիլմում նշված է վարչապետ, նշված չի անուն ազգանուն, անգամ եթե անուն ազգանուն էլ նշված լիներ, չէիք կարող, չի կարելի, հասկանում ենք, աշխարհում դա ընդունված է, օրինակ, ասենք հիմա ասում եք, պես ճիշտ բան չեն ասում, լավ, խնդիր չկա, Դավիթ Բեկ ֆիլմը կամ Մխիթար Սպարապետ ֆիլմը ճիշտ է, ինչու չեք բոյկոտում, սխալը, վերջում ռուսները չեն եկել այդպես էլ, կամ ասենք բանը, Սարոյան եղբայրները ճիշտ է, ոչ, ֆիլմը ինքը ստեղծագործություն է, ու դա ռեժիսորի պատկերացումներն է, որը ներկայացնում է ֆիլմի տեսքով, դերասանը ինչ կգտնի դրա մեջ, ինչպես կխաղա, ինչպես չի խաղա, դա էլ իր գործն է, իհարկե ես իմ գործընկերներին իմ ասելիքը ասել եմ գրառումով, ասենք օրինակ ինքս չէի գնա խաղա, ինձ չէին էլ հրավիրի, որ ես գնայի, որովհետև գիտեն ում հրավիրել, բայց ամեն դեպքում չէի գնա, բայց չես էլ կարող ասել, որ այդ ֆիլմը չպիտի լինի, հասկանում եք, իրենց գործն է, մինը, կամ երկրաշարժ ֆիլմը, իսկական պատմություններ, ոչ, մի քանի բան, ասենք ճշտի վրա փոչիկ, ֆիլմը հենց դրանով է ֆիլմ, եթե դուք գնաք ասեք խեղճ ցուցադրում, ասում են լավ են կանոն, ոնց կարող դու արգելել, ոնց դուրը չի գալիս, մինը,
Սա է, հասկանում եք։ Որովհետև չեք կարող կինոն ճիշտ լինել։ Կինոն հենց նրանով է կինո, որ ինքը ստեղծագործություն է։ Լավ ստեղծագործություն է, թե վատ ստեղծագործություն է, դա այլ հարց է, բայց ինքը ստեղծագործություն է։ Հասկանում եք։ Ներկայացումը նույնպես ստեղծագործություն է։ Նկարը, այն որ կախում ենք տանը, դա էլ իրական չէ, չէ՞, դա էլ ստեղծագործություն է։ Չէ, Արմենիկ ջան, հարցը հենց դա է, որովհետև մի քիչ այնքան էլ լավ չենք պատկերացնում, ոչինչ, նորմալ է, ես հասկանում եմ քաղաքացիների բարկությունը, ես էլ եմ բարկացել, բայց էդ է, ֆիլմ է, կա, հիմա ես ձեզ ասեմ, ադրբեջանցիները հեսա լիքը ֆիլմեր են նկարահանելու այս պատերազմի իրենց հաղթանակի հետ կապված, լիքը, ու այնքան ցած բաներ են ստեղծագործելու լսնել, կարող ես բոյկոտել, բայց չես կարող ասել ճիշտ չի, մի ցույց տվեք, հասկանում եմ։ Նայրաջան, ես հասկանում եմ, որ Անահիտ Կիրակոսյանին չէիք ցանկանա տեսնել այդ ֆիլմը, բայց դա իր որոշումն է, ինքը դերասանուհի է, հրավիրել են, ինքը որոշել է, գնա թե չգնա, որոշել է, գնա, ես ինքս էլ մի քիչ այնքան էլ լավ չեմ նայեմ, որովհետև շատ լավ հասկանում եմ դրա քաղաքական աստառը, հասկանում եմ դրա պատվիրատուներին, ես չէի լինեի այդ մարդկանցից պատվեր վերցնողի դերում, բայց մարդիկ կան, տենց են որոշել, չես կարող ասել ինչի համար, բոյկոտում եք, բոյկոտեք, բայց ավելին անելը շատ սխալ է, շատ սխալ, ասեմ ավելին նրանց ուժեղացնելու եք դրանով, այնպես որ խորհուրդ կտամ այդ հավաքվել, հավաքվեք, ձեր ցանկությունն է, ձեր ուզելն ով է, ես դրան բան, բայց իմ խորհուրդը, որովհետև ես տեսնում եմ ինձ արդեն շատերը նշել են, այդ պոստը տարածելով ինձ են շատերը նշել, ստիպված եղա եթերով դա ասել, որովհետև առանձին-առանձին այսքանը չէի բացատրի, էլի, ստիպված եղա եթերով ասել, լավ գիտակցելով, որ անգամ այս եթերը, որը որ ստիպված եմ անում, նույնպես կաշխատի որոշակի օրեր նրանց օգտի, բայց ուրիշ ճար չկար, մի արեք դա, ժողովուրդ ջան, դա ֆիլմ է, չեք ուզում նայեք, մի նայեք, Տրիստը Սպարտանցը իրական է, միֆը, սուտա, այսօրվա շատ կինո, կամ օրինակ Ամերիկայում կինոներ են նկարում, կինոյի մեջ պրեզիդենտի կերպար կա, պրեզիդենտն էլ բացասական, դերում տարեթիվն էլ նշած, որ էսինչ թվին, էսինչ պային, էսինչ գրասենյակում, այնչ Ամերիկայի պրեզիդենտ ասում է, իմ մասին ես ինչ եք արել, ինչքան էլ ուզում է նմանասնեն, ուզում է անուն ազգանունն էլ հետ է նմանասնեն, չի լինում այդպես, որովհետև ֆիլմը գեղարվեստական ֆիլմ է գրված, գրված չի, փաստագրական, փաստավավերագրական, հասկանում եք, գեղարվեստական ֆիլմ է գրված, այսինքն ինքը դրանով փաստեր չի արձանագրում, ինքը իր տեսակետն է ներկայացնում, որը իրավունքը ունի, մեր սահմանադրությամբ դրա իրավունքը ունի, ուզում եք սիրեք իրան, ուզում եք մի սիրեք, ձեր գործն է, բայց դրա իրավունքը ունի ինքը, հիմա ինձ կասեք, ասենք, օրինակ, եթե գնան, հավաքվեն, փակեն, ինչ հիմքով են փակելու, իրավապահ մարմիններին ինչ է դնում վատ վիճակի մեջ, ոչինչ չեն կարողանալու անել, դուք էլ գալու եք, ասեք ոչինչ չկարողացան անել, ես այսօրվա երկիրը տենց էլ չի լինում, ոչմ թույլ են, ես էլ, ասենք ինչ ասես տեղ, ինչ խոսեք սունացես, բացվելու է, ինչների տապել, չեք ուզում նայեք, մի նայեք, ուզում եք բոյկոտեք, բոյկոտեք, դա էլ ձեր իրավունքն է, բայց եթե գնաս ասես սա ես ինչ բանի մասին է ու սուտ է, ինքը ասել է դու ես այդպես տեսնում, իսկ ես բանա, ստեղծագործում եմ, ստեղծել, ով ոնց ուզի կարա տեսնի, հասկանում ենք չէ ինչի մասին է խոսքը, ցավները տանը, ես կիսում եմ ձեր վրդովմունքը, կիսում եմ ձեր վրդովմունքը, ինքս այո, նայում եմ, ասեմ ինչի եմ կիսում, որովհետև եթե
հեղափոխությունից հետո ունենայինք այսքան նվիրված արվեստագետներ, հեղափոխությանը նվիրված ֆիլմեր, հեղափոխությանը նվիրված բանաստեղծություններ, երգեր, բաներ, ներկայացումներ, այսինքն այս ներուժը օգտագործած լինեինք հեղափոխության նոր արժե համակարգի գաղափարները ներկայացնելուն, շատ լավ տեղեր կհասնենք։ Այո, ես այդտեղ նեղվում եմ, ինչի՞ պիտի չնեղվեմ, որովհետև բոլորս գիտենք ինչ արժե համակարգի դեմ ինչ ենք արել ու ինչեր դեռ պիտի տեղի ունենան, ինչ ենք ստեղծում, հասկանում եք, բայց ես ինչ անեմ, որ այդ մարդիկ այդպես են, մենք ինչ անենք, որ այդ մարդիկ այդպես են տեսնում, ոչ մի բան, կարող ենք քննադատել, կարող ենք բոյկոտել, դա մեր իրավունքն է, բայց չենք կարող արգելել, թույլ, ես ինչ բան, սովետական միությունն է, որ ինչա։ Դրանով դուք, ասեմ ավելին, ինչ որտեղ ավելի գովազդ եք անելու իրենց։ Մենց լրագրողներին բերեն ցույց տամ, որ իրենց այս իմ ասածները սիրուն կրկնեն, հասկանում եք, իմ ասածները սիրուն կկրկնեն, ու կգովազդվի իրենց, իրենք կհանդիսանան զոհի դիրքերում, եւ այլն, եւ այլն, ինչների՞ դա պետք։ Այո, համահայկական բոյկոտ կարող ենք կազմակերպենք ամբողջ Facebook-ով, բայց հավաքվել, գնալ, փակել, թույլ չտալ եւ այլն, եւ այլն, ձեզ են բռնելու տանը, որովհետեւ չի կարելի, սենց է էլի, հասկանում ենք իրար, ժողովրդին, այդ է խնդիրը, եւ իրենք հա օգտվում են իրենց իրավունքից։ Ընդհանրապես, եթե նկատել եք, անգամ ընդդիմադիր կոչված է սահաբեկչական դաշտը, բոլոր իր ճյուղերով ամեն կերպ օգտվում է իր իրավունքներ